manayı verirsen, hastalığı etmem. Dedim ki, mana şaşırt ki çay. Մեկը տանա մյուսը քաշի։ Այդ դրսի շախտարը։ Դրսի օդը։ Անկամ անցել է։ Անցել է։ Ախբարության բանի հետ կապված դիտելը։ Հիմա հայտնի է։ Ալուսո ինչ կա Ալուսո ասա Այս տարի են որ ունի ծառուշը այդ եստեղ է ծովածը այդ որ ունի